անձրև է տեղում ու ամբողջ օրն էլ հնարավոր է անձրև տեղա։ Այնպես որ ես շտապում եմ կենդանիներիս մոտ։ Ոնց կտեսեք, ինքը ծառի մոտ ինձ է սպասում։ Հեսա մտնեմ փիսուների մոտ, թրջվածս գնա ներս, ձայն տուր, թող իրանք էդ հագնված տեղերից գան, ծաբելին։ Հա, հա, բա կեղտոտի, մի հատ կեղտոտի նոր։ Գնա, գնա, կանչի, հեսա մտնեմ փիսոների մոտ, գալիս եմ ձեր մոտ։ Էլի դատարկ են, կամ էլ իրենք են ուտում, չգիտեմ, փիս, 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 չնայած որ ձուկ ուզում էր հետևիցս դուռը բացեր, կապեցի, որ չգա։ Ահա, կերն ու ջուրը։ Փիսոները կարծում եմ մոտակայքում են թաքնված, հնարավոր է անգամ շենքի ներսում, մյուս կողմերում հաճախ են թաքնվում։ Ահա, այդպես էլ գիտեի, որ։ Արի դե, արի, արի Լունտիկ ջան, մի գնա, անձրևը։ Փիսոները իրականում նման անձրևոտ եղանակներ այդքան էլ չեն սիրում։ Լունտիկ, արի, արի։ Կեր, Մուլտիկին է ձայն կտաս, թող գա ուտի, եղավ։ Ներսում էիք, երկրորդ հարկում էիք թաքնվել։ Դե լավ, գնա, գնա, ձայն տուր, եկեք կերեք։ Գիտի, որ այս կողմով դուրս եմ գալու, եկել է նայում է դուրս։ Հան, այդտեղ են շունիկները, թե այդտեղ չեն։ Գժո, գնա, գնա։ Մուլտիկին էլ ասա, գնացեք կերեք։ Մի փոքր դանդաղել է անձրևը, փորձեմ կանչել, հավանաբար այն խորքերը գնացել, պատսպարվել են, կանչեմ գան, որպեսզի կերակրեմ ու գնամ, որովհետև հնարավոր է անձրևը նորից ուժ գնանա։ Ձայնս էլ դուրս չի գալի, ոնց եմ կանչելու։ Ավրորա! Զաբել, ворցուկ։ Տեսեք, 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 վախ, Զաբել, կամաց։ Զաբել, ցեխերով չես ելնում, սիրունս։ Արի, արի, արի։ Ворցուկ։ Են գիժնել։ Ворցուկ։ Ուրա գնացեք, կանչեք գա, հեսա կգա ձայնս կլսի, դիմացներ։ Սիրուններս, կամաց, կամաց, հիմա լցնեմ, չեմ լցրել, որ սիրունս։ Հա, չոր եք մնացել, այնտեղ թաքնվել էիք, հա։ Դե լավ, կերեք, նորից գնացեք։ Կերեք, կերեք, սիրուններս, ես գնամ են գիժ ворցուկին ձայն տամ, հատուկ հրավերի ա սպասում։ Դու հատուկ հրավերի ես սպասում, գնա կեր։ Վայ։ Եկեք, անձրևոտ օր ա, կեր, ու այնտեղ պետք չի նստել, գնա, գնա, քո բաժինն էլ ա լցրած։ Հանգիստ թողեք ինքն էլ ուտի։ Հանգիստ։ Ես էլ եմ քանդում։ Զաբել, հանգիստ թող ուտի, մի չարություն արա, թող ուտի, կերեք։ Ավելացրեցի եւս մեկ մի աման, թող ուտեն, գնան, անձրևոտ օր ա։ Ուշս։ Մի հատ Լունտիկի վիճակը նայեք, իբր ինձ չէր նայում նոր հələ դրան պես։ Ինձ էր նայում, հենց ես իրան ուզեցի նայեմ նկարեմ, նայում այն կողմ, իբր ինձ չի նայում։ Նայում է շունիկներին ինչ եմ տալիս, շունիկներին էլ իրենց չոր կերը։ Մուլտիկը ուր ա գնացել, գնա ձայն տուր, գնա։ Ու այդպես մի ձև բռնի, թե ինձ չէր նայում։ Վայ, Լունտիկ, Լունտիկ, դու դեմք եք։ Հաջողություն, սիրուններս։ Այսօր էլ օրն անձրևոտ էր։ Ու այսպիսին։ Բայց կերը պետք է հասցնել անպայման։ Գնում են, ձգվում են, հետո վերադառնում, նորից ուտում են։ Ինչպես որ ասում եմ, իմ ժամերը գիտեն, հա, վախկոտ։ Դե գիտես, որ կեր են տալի, էլ ուր ես փախչում։ Արի, արի, արի։ Մի փախի։ Ում էլ ամեն օր քարով խփեն, լարեն, կփախնի, բա ինչ կանի։ Կերն էի լցնում, որպեսզի կերակրեմ վախկոտին, վազելով եկավ էս ու ջուր սիրունիկ։ Կերեք, գնացեք։ Թե չէ, այստեղ հեսա դուրս կգան այն կողմից բոբոները ու կսկսեն քարերով խփել, ինչպես երեկ, երբ որ Սպիտակս որոշել էր մեր շենքով անցնել։ Ի դեպ, խեղճ Սպիտակը, երբ մեր շենքի դիմացով անցնում է, միշտ արժանանում է քարով հարվածի։ Կերեք, գնացեք, թրջված նայես։ Անձրևին Սամս չոր տեղ ա եկել, ծածկի տակ ու կուչ ա եկել։ Սամ, նստի, նստի, այստեղ էլ քեզ կեր կտամ, կուտես։ Երեք անգամ Սամին էի լարում քարով։ Չոր տեղում կեր, Սամ։ Կեր, կեր, ես գնացի։ Հիմա փնտրեմ, թե մյուսները որտեղ են պատսպարվել անձրևից։ Արի տեսնեմ, ով ես։ Ոխ, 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 ոտիկը լավ ա արդեն։ Էլի բարձր ես պահում, բա այն մյուսներն ուր են։ Հը՞։ պուճուր։ Սրտիկս, մյուսներն ուր են, մի վախեցի։ Լավ, արի գնանք, ահա, այն կողմերն են, հա, թաքնվել, նայել սևուկն ա, դե լավ, եկեք տեսնենք ուր են, արի։ Սպիտակ, արջուկ, վախկոտ, եկեք։ Դու ստեղ ես ինձ սպասում, դու այստեղ ես ինձ սպասում, հա, սիրուն ես, արի, արի։ Արի, տես, սպիտակ, սպիտակ երեկ, որ մեր շենքով անցնում էիր։ Դու աշխատի մեր շենքով չանցնես, ես էլ երկրորդ անգամ խեղճը մեր շենքով ընդամենը հեռվի անցնում է ու արժանանում քարով լարելուն։ Էլ որտեղից վստահի ես կենդանին։ Ես չեմ, դուք եք ասեք։ Բաժանվել են երկու վախկոտիկները այստեղ, ուշ միացած մյուս երեքը, եկար արջուկ, այստեղ։ Կեր սևուկ, ու մի խանգարեք իրար։ Կեր սպիտակս, էլ չգաս մեր շենք։ Մեր շենքում չեմ վախենա, ասեմ, ամենակենդանատյաց չտղամարդիկ ու չմարդիկ են ապրում։ Մի քանի հատ են ամբողջ օրը թույլ չեն տալիս, որ բակ մի շուն մտնի։ Տեսնում էլ են, այնպես են քարով լարում, ոնց որ թուրքի են լարում։ Բայց թուրքի գալուց վախենամ առաջինը իրենք պատսպարվեն ու փախչեն իրենց պատվալները։ Այ, այ, համբերությունն էլ սահման ունի, օրենք են ուզում ընդունել։ Թող օրենք ընդունեն նման մարդկանց համար։ Ասում են, օրենք ընդունենք, դուք մի կերակրեք, պետությունը չկերակրի, բա ով կերակրի։ Այսինքն սպանենք այս կենդանիներին, վերջ, հա։ Եթե չէ, ուրեմն ավելի հստակ ասեք, որպեսզի մարդկանց համար էլ ամեն բան պարզ լինի։ Այդ թվում կենդանասերների, որոնք ամենաշահագրգիռն են այս ամբողջ օրենքի ընդունման նախագծում, բայց ուզում են ձևացնեն, թե չեն ուզում։ Ինչի, ես չեմ ուզի, իմ համար այս անձրևին թափառելու փոխարեն այս կենդանիները գոնե տաքուկ անկյուն ունենային, կերակուր ունենային, ես էլ գնայի իմ գործերով, այլ ոչ թե այս ցեխին, հիվանդ վիճակով, անձրևին վազվզեի։ Երբ որ մեղադրանք եք ներկայացնում, մտածեք ինչ եք ասում։ Հաջողություն, անձրևը ժամանակավորապես դադարել ա։ Կերեք, որպեսզի հետո գնաք ինչ-որ տեղ պատսպարվեք։ Անգամ անձրևին են ինձ սպասում, տեսեք։ Անցի, ներս անցի հիմա։ Պուճուր սիրունիկը։ Ինչ ես խփում հեռախոսից, գժուկ, համբերեք։ Մինչև կերը լցրեցի, նրանք արդեն դարձան երեքը, շուտով կավելանան։ Դե լավ, կերեք։ Այսօր քո հերթն ա։ Արի, էս ինչի մետք արեցիր։ Էս դուռը մեռա լվանալով, չի կարելի։ Որ մեկդ գալիս է, ձեր դրոշմակնիքը դնում եք։ Կեր դե, գնա, քանի մյուսները չկան։ Հենա, տես, գալիս է այն մյուսը։ Կեր գնա, առանց կռվի։ Եկեք։ Թող գա ուտի։ Տեսա, տես, երկու հատ եմ լցրել։ Մեկը քեզ, մեկը իրան։ Արի, արի, հանգիստ, թող գա ուտի, տես, երկու տեղ լցրել եմ։ Եկեք կերեք, առանց կռվի, լավ դուք գիտեք։ Հա, սիրուն ջան, ասա տեսնեմ։ Իմիջիայլոց բավականին ակտիվացել է, արդեն կռիվ ա տալիս, բան, գնա, դու էլ գնա կեր։ Ո՞ւր գնաց մյուսը, հա, վերև բարձրացրի, ասիկ սա մերն ա, հայ սա քոն։ Դե կեր։ Սա էլ։ Գնացեք կերեք, սիրուններս։ Էդ ինչի նեղացար, բարձրացար վերև, լավ, դու գիտես, սիրուն ջան, դուք կերեք։ Հեսա էլի կգան ուտողները։ Ահա, մյուսն էլ ա եկել։ Առաջ այս շունը շատ խեղճ էր, իսկ հիմա բավականին, այն մյուսինը վերջանում ա, հեսա։ Սիրունիկս այսօր մի քիչ տխուր ա, երևի եղանակը սրտովը չի։ Սիրունը էն շագանակագույնին մի քիչ ջղայնացավ վրեն։ Գամփրիկ, արի։ Արի, հեսա, էս մյուսին տամ, քեզ էլ էստեղ կեր կտամ։ Սիրունս, սա քոն է, սա էլ մյուս գամփրին։ Էй։ Կռիվ չեք անում, ուտում եք։ Վերջ։ Հաջող հայացքներ են, է։ Հետ անց, ինչ ես ինձ ուղեկցում։ Գնա։ Ուզում ես քեզ էլ քարով խփեն։ Չտեսար, նայում էին պատուհանից։ Աչքերները չորս արած, առաջի հարկի։ Գնա, խնդրում եմ, հաջողություն։ Կամփռ, ինձ չլսեցիր, որ ես քեզ ասեցի գնա։ Սպասում էիր մեր մուտքի մոտի մյուս բոբոն հելնի քեզ փշտանի։ Գնա, գնա, հենա։ Էս Մերսեդեսի տերն էլ առաջի հարկից հեսա նայի, ճար ելնի դուրս ա գալու լարի, գնա։ Հո մնալու տեղը ավելի լավ մարդիկ են, Կամփռ ջան։ Հատուկ դուրս եկան, որ լարեն։ Լարելը պարզապես չեմ նկարել։